Aparan tineri herosakan haktanaki masin ayzi erken mevcut poker giden patmakan kahaki hınabınak nerel kajatır yaken hens estare kit petke yere hain hayrenik sirel upast panel savur etsnen. Utsun tin gamia Laura tata et pesele anume. Mi zamana kir paperi u hayreri sıxranki masin tornerin ner patmum hima el tornerin. Aparan tineri lesunin vor Türkiye'de mi gavani egner poker kuberi kovnits uzun e harsakel abarani vera. Aparan tineri bolur. Մեծից փոքր անգամ կանայք շտապում են դաշտը այդ ժամանակ ճիշտ է զենքյուն էին բայց այդ էլ ասեմ աղջիկ ջան որ Հայաստանը հայերը ապարանցիները թեկուս այնքան էլ հենց հենց բան չեն ունեցած զենք չեն ունեցած ունեցել են զենք ունեցել են շատ քիչ են ունեցել 1918-ի գարնան վախերի ու դրանից բխող ուժի մասին հայրներ պատմել ամուսնությունից հետո էլ սկեսրայրից է լսել թե ինչպես էին հիմնականում ուշից գաղթած ու ապարանում հաստատված ժողովուրդը նորից թշնամուն դեմքով կանգնել լսածով էլ հաստատում է որ հայտնի երկում պայքարի մեթոդները նկարագրելիս ոչ մի չափազանցություն չկա կրվել են ով ինչով ու ինչպես կարողացել է մարդիկ այդ ժամանակ գերանդիներով Միկաներով, բախերով, դանակներով, թրերով, սրերով դուրս են գալիս Թուրքի դեմ եւ այդպես հերոսաբար կռվում են, ջարդում են, այնպես չի որ նրանք մի հատ զոր չտվի, սատ կցրին ռադիլան, ջայնման մեր սլամաներից մի հոգի չմնաց Թուրք։ Լաուրա տատի հիշողության մեջ է ծնողների պատմածը, թե ինչպես էին տղամարդկանց ոգևորում ու թիկունքը պահում կանայք։ Կանայք ավելի շատ են օգնե տղամարդկանց։ Կանանց կեսն էլ վազա է տղամարդկանց հետևից, որ անպայման օգնի վիրավորներին, օգնի երման ջրեր են դրած օջախների վրա, որ հանգարց Թուրքեն հարցակի լասուրա գույնա երման ջրով շփեն, վառեն նրանց, իրանց երեխեքին փրկեն։ Կանայք շատ մեծ գործեր են արած։ Առաջին հանրապետության փառահեղ հաղթանակներն ամփոփում ենք այսօր մայիսյան երատոնն ամփոփելով Բաշապարանի ու Սարդարապատի հերոսամարտերով։ Պատմական բացառիկ մայիսը բացառիկ էր նաև այս տարի։ Համենայն դեպս իմ հիշողության մեջ սա առաջին դեպքն է, երբ ապարանցիների հերոսամարտը հավերժացնող այս հուշակոթողի մոտ մարդիկ չկան։ Ծաղիկների շերտը քիչ է, իսկ ներքևում երգերաշտություն եւ տոնախմբություն չկա։ Բայց մի բան հաստատ է, որ առանց ֆիզիկական ներկայության էլ մարդիկ մեր սերունդները եւ մենք կրելու ենք եւ կրում ենք հաղթանակած ժողովրդի ոգին ու դրոշմը ապարանի երաթև հայտնի այս կոթողը որի ամեն մի անկյունը մի պատմություն է հավերժացնում քաղաքի վերջնամասում է ինչեւ այստեղ է հասել թուրքական զորքը ու սակավաթի վանզեն բնակիչներից կրել խայտառակ պարտություն ինչպես տեղաբնակներն են սիրում ասել մուրազը փորները հերացել են ու հենց այդտեղ էլ 70-ականներին վեր է խոյացել Բաշ ապարանի հերոսական հաղթանակի քարակերտվական ես հիմա կանգնած եմ այն բլերի վրա որից այս կողմ թուրքի ոդքը չի դիպել Հողն անաղարտ է մնացել եւ դա ապարանցիների կազմակերպված ինքնապաշտպանական պայքարի շնորհիվ։ Իմ հայրենի քաղաքից Հայդա Կարապետյան, Էպիկենտրոն։